Ողջույն բոլորին, ձեզ հետ Միլան է։ Այսօր ձեզ հետ կկիսվեմ սիգարետ թխվածքաբլիթների բաղադրատոմսով, կամ հայերենով երևի, եթե չեմ սխալվում, կլինի կլանակներ։ Այսինքն այսօր պատրաստելու ենք կլանակներ։ Այսօրվա բաղադրատոմսի համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները. Ալյուր, թթվասեր, կերակրի աղ, փխրեցուցիչ, վանիլային շաքարավազ, կերակրի սոդա և կարակ։ Կարակը վերցրեք բարձր յուղայնության, ես վերցրել եմ 82.5%-անոց կարակ և թթվասերը 26%-անոց յուղայնությանը։ Հիմա ես կմաղեմ ալյուրը, վերցրել եմ 600 գրամ ալյուր, բայց ամբողջը չեմ ավելացնի, չեմ մաղի, սկզբից կմաղեմ ընդամենը 400 կամ 450 գրամ ալյուր, հետո անհրաժեշտության դեպքում խմորը հունցելուց կավելացնենք մնացած ալյուրը, եթե անհրաժեշտ լինի։ Տարբեր անգամ ալյուրի քանակը գնում է տարբեր չափի, դա կախված է խմորի բաղադրիչների խոնավության պարունակությունից։ Հիմա այստեղ կավելացնենք վանիլային շաքարավազը, կարող եք ավելացնել սովորական վանիլինի փոշի և փխրեցուցիչ։ Պետք է լավ խառնենք և չմոռանանք անպայման ավելացնել մի քիչ աղ, սա 1/3 թեյ գդալ աղ։ Լավ խառնում ենք, թթվասերին ավելացրեցի կերակրի սոդան, հիմա կխառնեմ և կթողնեմ, որ թթվասերը լավ բարձրանա, իսկ այդ ընթացքում ալյուրի մեջ կդնենք կարակը, տեսնում եք սենյակային ջերմաստիճանը է, հիմա կանենք փշուր, այսպիսի փշուր ստացանք, հիմա կավելացնեմ թթվասերը և կհունցենք խմորը։ Անհրաժեշտության դեպքում մենք այստեղ ունենք 100 գրամից շատ ալյուր, կարող ենք քիչ-քիչ ավելացնել։ Հիմա խմորը կհանեմ սեղանին և մի թեթև կհունցենք սեղանին։ Խմորն արդեն պատրաստ է, պետք է ստանանք այսպիսի փափկության խմոր, ձեռքերին չկպչող։ Հիմա սա կբաժանեմ 2 գնդի և կդնենք սառնարան, հավասարաչափ կբաժանեմ 2 գնդի։ Հիմա այսպես խմորը կդնեմ սառնարան, մոտավորապես կթողնեմ այնտեղ կես ժամ, բայց կարող եք խմորը հանգիստ սառնարանում թողնել 1 օր, խմորի հետ ոչինչ չի պատահի։ Եթե խմորը պատրաստել եք շատ և չեք ուզում բոլորը միանգամից թխել, կարող եք հանգիստ պահել սառցախցում մոտավորապես 2 ամիս։ Մինչ խմորը գտնվում է սառնարանում, ես կպատրաստեմ միջուկ սիգարետների համար։ Ես պատրաստելու եմ ընկույզով միջուկ, եթե չունեք ընկույզ, այն կարող եք փոխարինել սովորական ջեմով։ Հիմա ընկույզը պետք է մանրենք, ես այն կանեմ գրդնակի օգնությամբ։ Այսպիսի մանր ընկույզ ստացվեց, հիմա այստեղ կավելացնեմ մի քիչ վանիլինի փոշի, շատ քիչ, և կավելացնեմ եղեգնի շաքարավազ, եթե չունեք կարող եք փոխարինել սովորական սպիտակ շաքարավազով, կարել է մի քիչ շաքարավազ շատ ավելացնել, քանի որ ինչպես տեսաք խմորի մեջ շաքարավազ չկա, այսինքն խմորը քաղցր չի։ Հիմա կխառնեմ և միջուկն արդեն պատրաստ է, անցավ մոտավորապես 40 րոպե, խմորից մի գունդը հանեցի սառնարանից, հիմա պետք է բացենք, սեղանի մի քիչ ալյուր շաղ կտամ և պետք է բացենք խմորը։ Այսպիսի մեծ բաց ստացվեց, բացերի այս անհավասար մասերը կարելի կտրել այսպիսի դանակով, ես հիմա կկտրեմ բարակ, այս խմորը ավելցուկը հիմա կդնեմ նորից պոլիեթիլենային տոպրակի մեջ, կդնեմ սառնարան, հետո նորից կգրտնակենք։ Հիմա պետք է կտրատենք, պատրաստենք սիգարետներ, խմորը պետք է կտրենք, կբաժանեմ 4 հավասար մասի սկզբից, հետո այս մասերն էլ նորից պետք է այսպես բաժանենք մասերի։ Այսպես մանր մանր անել, կարող եք մի քիչ մեծ անել,
ցանկությամբ։ Հիմա կդնենք միջուկը։ Այս լայն կողմում կդնենք միջուկի քանակն էլ նորից վերցրեք ըստ ձեր ցանկության։ Հիմա պետք է փաթաթենք։ Այսպեսի կլանակներ պետք է ստանանք։ Եվ այսպես կշարեմ յուղաթղթի վրա։ Կլանակները թխելու ենք նախորոք 180 աստիճան ցելսիուս տակացրած ջեռոցում, մոտավորապես 15-20 րոպե։ Ինչպես տեսաք, երեսին ես ձվի դեղնուց չեմ քսելու, ցանկության դեպքում կարող եք քսել իհարկե։ Մինչ առաջին տապակը գտնվում է ջեռոցում, ես կգրտնակեմ երկրորդ գունդը։ Հիմա տեսնում եք, այս անգամ ավելի մեծ արեցի, ավելի բարակ և երկար կլինեն։ Հիմա նորից փաթաթում ենք, ցանկալի է, որ մի քիչ պինդ փաթաթենք։ Եվ այսպիսի ավելի երկար գլանակներ ստացվեցին։ Ես գրտնակեցի խմորի կողքի մնացուկները, հիմա սա էլ կանեմ ջեմով։ Ունեմ մի քիչ կիտրոնի ջեմ և այստեղ էլ կավելացնեմ մի քիչ ընկույս։ Այսպես կփակեմ ամուր։ Կարելի է այսպես գեղեցիկ կտրել, որպեսզի գեղեցիկ լինի։ Այսպես ստացվեց։ Հիմա սրանք կդնեմ ջեռոց, առաջին տապակն արդեն թխվեց։ Հիմա սա կհանեմ ցանցի վրա և կթողնեմ, որ սառչի, հետո երեսին շաղ կտանք շաքարի փոշի։ Արդեն երկրորդ տապակն էլ թխվեց։ Պես տեսնում եք, ես առաջին տապակի գլանակները կամ սիգարետներն ավելի փոքր արեցի, քան երկրորդ տապակինը, ինձ ավելի մեծերը շատ են դուր գալիս, բայց տեսել եմ բաղադրատոմսեր, որտեղ ավելի փոքր եմ փաթաթում, սրանից էլ փոքր։ Նայեք ըստ ձեր ճաշակի, ինչպես կուզեք, այդպես էլ կարող եք անել, կամ մեծ, կամ ավելի մեծ։ Հիմա սա առաջին տապակի սիգարետներից է, արդեն սառչել են, այսպիսին է մեջտեղում, տեսնում եք շերտերը լավ երևում են, դրսից շատ խրթխրթան է, իսկ մեջը շատ փափուկ։ Սիգարետները արդեն բավականին սառչել են, հիմա շաղ կտամ շաքարի փոշի։ Կարող եք առաջ շաղ տալ շաքարի փոշին, քանի որ խմորի մեջ շաքարավազ չկա, խմորը քաղցր չի։ Հիմա կկտրեմ և կտեսնեք, թե ջեմով մեջն ինչպիսին է ստացվում, այսպիսին է մեջը ստացվել։ Եվ մի հատ կկտրեմ այս մեծերից, որ տեսնեք, այսպիսի գեղեցկություն է ստացվել։ Այսպիսի գեղեցիկ սիգարետներ ստացանք, պարզ և հասարակ բաղադրիչներից ստացանք թեյի սեղանի կամ սուրճի սեղանի համար այսպիսի համեղություն։ Հուսով եմ ձեզ դուր եկավ իմ այսօրվա բաղադրատոմսը, եթե հավանեցիք, ապա լայքեք, գրեք կոմենտներ, սիրով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին, եթե լինեն այդպիսիք իհարկե։ Անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմելով զանգակի նշանը, որ ստանաք նոր տեղադրված տեսահոլովակների կամ վլոգների մասին ծանոթություն։ Իսկ ես ինչպես միշտ ձեզ մաղթում եմ բարի օր, ուրախ տրամադրություն, խաղաղ երկինք և մինչ նոր հանդիպում։